չեցի ազան, դիազան շատ գեղեցիկ եւ յուրատուկ մթնորտային երևույթ է, այն հայտնվում է անմիջապես անձրևից հետո, երբ ամպերից երևացող արեգակի ճառագայթները բեկվում են անձրևի կաթիլների մեջ, կաթիլները բաշխում են արեգակի լույսի 7 հիմնական գույների, կարմիր, գազարագույն, դեղին, կանաչ, երկնագույն, կապույտ, մանուշակագույն, այս գույներից էլ կազմվում է ծիածանը, որը մենք տեսնում ենք, ասում են, որ ծիածան տեսնել երջանկություն է բերում։